Հարգեզ ամենակարող Տեր, մենք մեծարում ենք քո Սուրբ ու Պատվական անունը, Տեր։ Կանչում քո անվան ամբողջական զորությունն այստեղ, քո Սուրբերի մեջ, քո եկեղեցու մեջ, քո անունը բժշկող, քո անունը զորացնող, կաղին ցատկել տվող, խուլերին լսողություն, որ լսեն գրքի խոսքերը, մահացածներին կենթանացնող Աստված, զորավոր Աստված, ամենակարող եւ ամենագետ Աստված, մեր ամեն մի բջիջն իմացող Աստված, մեծ է քո անունը, Տեր, ամեն խնդիրների, ամեն տարատեսակ բնույթի գորոզացող խնդիրների, պրոբլեմների վրա, լինեն հիվանդություններ, լինեն ցավեր, լինի սուկ, լինեն անհասկանալի պահեր, քո անունը ամեն այդ անուններից վեր է ու զորավոր։ Երբ որ կանչում ենք քո անուն այդ գորոզացող իրավիճակներին, դրանք կպապանձվեն Հիսուսի զորավոր անունով։ Փառք ես, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի միակ Աստված, մեծարում ենք քեզ հավիտյանս հավիտենից։ Հալելույա! Փառք, փառք, փառք ես Տեր! Հալելույա! Եղիր մեծարված, ընդունիր այս փառաբանությունը, այս ծափարությունը, թող ըմբոշխնելի լինեն այս բոլոր ծափարությունները, փառքերը երկնքում, Տերերի Տեր ու արքաների արքա։ Ամեն, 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 փառք Հիսուսին, արժի հավիտյան ծափը արել, արժի միշտ գոհանալ, սրտից խոսքեր ասել, նա արժանի է, նա արժանի է մեծափառության, փառք ես Տեր, եղիր օրհնված, փառքն ու պատիվը քեզ, երկնքի ու երկրի արարիչ, քո ձեռքերի մեջ ենք հանձնում այս ամբողջ պաշտամունքը, ծառայությունը, Տեր, խոսիր քո ծառայի բերաներով, խոսիր քո ծառայի բերանով, Տեր իմ Աստված, եւ Տեր լսող ականջ ունենանք, հոգևոր սուրբ ականջ ունենանք, որ ընկալենք այն ամեն հոգևոր իրողությունները, այն ամեն ճշմարտությունը, որ դուրս է գալիս քո բերանից, Տեր իմ Աստված։ Տեր Հիսուս, դու ասեցիր, ոչ միայն հացով կապրի, այլ ամեն խոսք, որ դուրս է գալիս Աստծո բերանից, Տեր, թող օծված լինի այսօրվա խոսքը եւ կյանքեր փոխող, եւ դրա միջոցով քո անունը փառավորվի։ Ամեն, ամեն։ Նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ, Տերը օրհնի ձեզ, անսահման շնորհակալություն։ Ամեն անգամ մեծ պատասխանատվություն է կանգնել Աստծո առջև, նրա ժողովրդի առջև, ծառայել խոսքով, ժամանակին, երբ որ բեմի վրա կանգնած թատերական ինչ-որ խաղեր, հումորներ բացարձակ չեմ քաշվել, բայց երբ որ Աստծո առջև ես կանգնում, գիտեք ինչ մեծ պատասխանատվություն է։ Փառք Հիսուսին, դու ուրախ ես այսօր, փառք Տիրոջը։ Ես ուզում եմ այսօրվա ծառայությունը սկսեմ երկու վկայությունով։ Գիտեք, վկայությունները չափազանց կարևոր են։ Խնդրում եմ ձեզ, եթե ձեր կյանքում Աստված հրաշքներ է անում, լուրմ մի մնացեք, անպայման կիսվեք, անպայման բաժնեկցեք։ Եթե դու կիսում ես, էլ ավելի աշատանալու։ Գիտեք, դա Աստծո սկզբունքն է։ Եթե դու վկայող ես, անպայման նոր վկայություններ կունենաս, թարմ-թարմ, մեկը մյուսից հետո։ Բայց երբ որ չես վկայում, հրաշք ունենում ես ու պահում ես ծոցդ, ասում ես, դե լավ, ամոթ է, ինչ կմտածեն մարդիկ։ Լսի, մարդիկ դրանից կոգևորվեն։ Հերիքա, որ մի բան պատմեմ, որ շատ կարճ ժամանակ առաջ, օդանավակայանում էի, մի 7 օր առաջ, ու մի քույրիկ մոտեցավ, ասեց, ուզում եմ մի վկայություն տամ։ Ասեց, իմ 4 տարեկան երեխան չէր խոսում։ Երբ որ բերեցինք, որ դու աղոթես, աղոթեցիր ու հետևյալ խոսքերն ասեցիր, ասեցիր, ոչ թե միայն խոսի, այլ նաև պիտի երգի։
Ասի եւ ասեց երկում է։ Ու հանեց ցույց տվեց, վիդեոյով ցույց տվեց, որ երկում է։ Հիմա հասել եմ Ռաստով, բեմից էս վկայությունը պատմեցի, որտեղ շատ թարմ սրտիս մեջ է։ Պատմեցի, մի քույրիկ մոտեցավ հենց եկեղեցու մեջ, ասեց, ես էլ ունեմ 4 տարեկան երեխա, չի խոսում, խնդրում եմ աղոթենք իր համար։ Աղոթեցինք, գնացինք, հետո մի ուրիշ տեղ տեղափոխվեցինք, հանկարծ ասում եմ, մի 4 տարեկան երեխա կա, նորից չի խոսում, ու խնդիր ունի։ Եկեք էլի աղոթենք, ասում եմ, Տեր Աստված, այն վկայությունը, որպես հիմք դրեցիր, այդ հենց 4 տարեկան չեն ասում 5, 3, 4 տարեկան, ու ես հավատում եմ, հիմա աղոթել ենք, չգիտեմ, տեղում արդեն ինչ-որ փոփոխություն եղավ, բայց ես հավատում եմ, որ շուտով կստանանք վկայությունը, ամեն, սրտիտ մեջ ունեցիր այդ փափակը, որ վկայություններ ծնվեն, ու դու պատմես մարդկանց, աստծո փառքի համար, որ տիրոջ անունը փառավորվի, հայտնի լինի։ Հիմա կարդամ հաջորդ վկայությունը, որ նման է մարաթոնի, ես այս վկայությունը ոնց որ պատմում եմ, հաջորդն է գալիս, պատմում եմ, հաջորդն է գալիս, ու երևի իրենք էլ են լսում ու այդ հրաշքները վերապրում են ու ուղարկում են։ Բարև ձեզ, ուզում եմ վկայություն անել, երկու աղջիկ ունեինք, դուք հիշում եք, որ բեմից հրճակվեց, որ եթե երեխա չունես, հավատքով նույնիսկ դեռ չծնված այդ երեխան անուն դիր, հիշում եք դա, դեռ շարունակվում է, էլի է շարունակվելու, հավատում եմ, երեխաները պիտի ծնվեն, հալելույա։ Երկու աղջիկ ունեինք, բայց շատ էինք ցանկանում, որ տղա էլ ունենանք, բայց 4 տարի չէր ստացվում հղիանալ, եւ քարոզներից մեկի ժամանակ, երբ որ անպտղության դեմ աղոթ կարեցիք ու ասեցիք, որ հավատքով անուն դրեք, ես էլ ձեռքերս պարզեցի, Աստծուն խնդրեցի, որ մեզ Հովանես պարգևի, ու հենց այդ ամսում իմացա, որ արդեն հղի եմ ու ավելի քան վստահ եմ, որ Հովանես ենք ունենալու, ու 3 իմացանք, որ իսկապես Հովանես ենք ունենալու։ Անցյալ անգամ էլ Միքայելին էին սպասում, Միքայելն էլ եկավ, հիմա տեսնենք հլե ովքեր են գալիս։ Բարև ձեզ, ցանկանում եմ պատմել իմ վկայությունը։ Ես ընտանիքիս անդամների հետ մասնակցում եմ Երևանյան ծառայությանը շաբաթ օրվա։ Տուն գնալով մեզ ուղարկեցին հետազոտության պատասխանները, որտեղ կատեի արդյունքներով հայրիկիս մոտ հստակ ախտորոշվել էր կոկորդի քաղցկեղ։ Մեզ 2 շաբթի հերթագրեցին բիոպսիա հետազոտության։ Կիրակի ևս եկանք եկեղեցի ու մոտեցա ձեզ, խնդրեցի աղոթեցին քորս համար։ 2 շաբթի առավոտյան բժիշկները հերքեցին ուռուցքի արկայությունն ու բիոպսիայի կարիք էլ չկար, փառք մեր զորավոր Փրկիչ Հիսուս Քրիստոսի, ամենակարող Տիրոջը, ամեն, փառք Հիսուսի։ Սիրելիներ, մեր Աստծո ձեռքը չի կարճացել, եթե մենք մեր ձեռքերն էլ հավատքի միջոցով երկարացնենք, հաստատ իմացեք, Աստված էլ մեր ձեռքը բռնելու է ու մենք հրաշքներ ենք ունենալու։ Այնպես որ հավատացեք, չկասկածեք, ինչքան էլ անելանելի թվա, ինչքան էլ ծայրահեղ վիճակ լինի, իմացեք, որ մեր Աստված շատ-շատ մեծ է, մեր Աստված ամենակարող է, ամենակարող նշանակում է, ամեն ինչ կարող է, ու ամենագետ է։ Մի հատ էլ բան ասեմ, մեր Աստծուն տենց մանրամասն բաներ մի պատմեք, Տեր Աստված ջան, գիտես էս բջիջս, էս կողքս, դու գիտես սենց, մեկ-մեկ սենց անենց աղոտքներ եմ լսում, որ սենց զարմանում, ոնց որ Աստծուն բացատրեն մարմնի կառուցվածքը, այստեղս Տեր, դու գիտես, դու լսի, բեր Աստծո առջև հավատքով ասա ու կբժշկվի, խոսքի հիմա վրա եմ ասում, որ երբ որ կարդում ես Աստվածաշունչը, տեսնում ես, որ Տերը երկար չէր աղոթում, ասում էր, մի քիչ հետաքրքիր հարց տալուց հետո, ասում էր, ինչ ես ուզում քեզ համար անեմ, քույրին էր հարցնում, ասում էր, որ տեսնեմ, դե տես, ինչ որ ուզում ես, թող լինի, այդ հենց Աստված ունենք, այդ հենց հավատքով քայլ արա ու կտեսնես, այսօր էլ մենք Աստծո ներկայության մեջ ենք, եկեղեցին Տիրոջ ներկայությունն է, Տիրոջ բանակն է, Տիրոջ ընտանիքն է, Տիրոջ զորքն է, ոնց ուզում ես, դրանք բոլոր Աստվածաշնչյան են, այնպես որ ուղակի թող չանցնի այս ժամանակը, ասա այս ժամանակը հատուկ է ինձ համար ու երբեք չեմ մոռանա ու անկրկնելի պիտի լինի, ու ամեն անգամ այդպես պիտի անես դու, գալիս ես Աստծո մոտ, մեր Աստծուն երբ որ հրեշտակներն են տեսնում, հրեշտակները միշտ տեսնում են, բայց յուրովի է բացահայտվում ու անընդհատ ասում ես Սուրբ, Սուրբ, ուր մնաց մարդիկ, յուրովի ասա Տեր իմ Աստված, ուզում եմ, որ այսօր դու քեզ յուրովի բացահայտես, ու այն խոսքը, որ քեզանից կգա, կփոխի իմ կյանքի ամեն իրավիճակը, ու իմ կյանքում հետ կթողնի, որ նույնիսկ եթե ես ծերանամ, եթե երիտասարդ ես, այդ խոսքը թող պատվաստանյութի պես լինի, որովհետև մենք խոսքերը անընդհատ լսում, լսում, լսում ենք, կարող է վաղը պետք չգա հենց այդ խոսքը, այդ դեղամիջոցը,
այդ տեսանկյունից քեզ պետք չգա, բայց մեծանաս, պապիկ դառնաս, այդ ժամանակ հիշես։ Իմ հետ եղել է այդպիսի ժամանակ, որ ես բանակում եմ եղել, մոռացած քարոզ աղել, մոռացած խոսք ա եղել։ Թվում ա թե մոռանում ենք, բայց Սուրբ Հոգին հիշացնում ա դա։ Ու հանկարծ խրամատի մեջ եմ, գիտեք, ու ինքա մենակ է զգում այդ պահին, շատ ուժեղ ճնշում կար, ու հանկարծ Սուրբ Հոգին հիշացրեց մի քարոզ, որի ժամանակ մեր հովիվի միջոցով հետաքրքիր բաներ էր հրճակվում, որ Տերը քեզ հետ ա, մի 10 անգամ երևի իրար հետևից ասես Տերը քեզ հետ ա, Տերը քեզ հետ ա, չեք պատկերացնում ինչ եղավ, ոնց որ Տերը այդ ժամանակ գար ու գրկեր ինձ խրամատի մեջ, ես հասկացա, որ ես մենակ չեմ, այնպես որ շատ կարևոր ա, թող լծվի քո սրտի մեջ այն ամեն օրհնությունները, որ այսօր դուրս կգա, ամեն, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, այո, արժի ծափը արեց Տիրոջը, միշտ, գիտեք, մենք մի կյանք ենք ապրում, որ շատ շատ նման ա մի ակնթարթի։ Իրականում վերջերս լսեցի, որ 100-ից ավել ապրող կա, 100 տարուց ավել ապրող կա, բայց միևնույնը, նույնիսկ այդ մարդուն, եթե գնաս հարցնես կյանքդ, ոնց անցավ, կասի մի ակնթարթի պես։ Ես հետաքրքիր էս ժեստն եմ սիրում։ Այս այ ընդամենը։ Բոլորդ կվկայեք։ Ես արդեն 40 տարեկան եմ։ Ինձ համար 40 տարեկան մարդիկ մեծ մարդիկ էին, բայց այսօր ես եմ մեծ մարդ։ Կյանքը սկիզբել է երկու մասի, 20 տարի արդեն ապաշխարել եմ, 20 տարի, ու ոնց անցավ այդ 20 տարին չգիտեմ, ու երբ որ ապաշխարել եմ, անմիջապես եմ ծառայության անցել, եթե առաջին անգամ ես, նոր ես քայլեր անում քրիստոնեության մեջ, հավատքի մեջ, որովհետև կասես քրիստոնյա եմ ես եղել, քրիստոնյա չեն ծնվում, դառնում են, թող քո սրտի մեջ հենց հիմա բոցավարվի փափագը, որ դու ծառայես Աստծուն, ինչ որ մի բան անես Աստծո համար, որովհետև կյանքը կարճ ա, այս հենց ա, կանցնի ու հետո կգա մի ժամանակ, որ կզղճաս, բայց ոչ մի բան չես կարող հետ բերել, միակ բանն ա ժամանակը, որ երբեք հարություն չես կարող տալ, օգոստոսի 11, 2024 թվականի, այլևս չի լինելու, մեռնելու ա գնա, այսօր ուղերձ կա սրտիս մեջ, որ շատ վարվում ա, արթնացնող խոսքը, կարող ենք նաև այդ խոսքը դարձնել մեր կյանքի նշանաբանը, որ մի բան ուզենանք անել, մի քայլ մեր կյանքում անենք թե չանենք, այս վերնագիրը թող գա քո դիմաց, անենք թե չանենք, քանի դեռ ողջ ես, քանի դեռ ողջ ես, իրականում ոգևորող չի այս քանի դեռ արտահայտությունը, որովհետև որ լսում ես, հասկանում ես, որ սա մի հատված է, որ գնում է իր ավարտին, մեր կյանքը ընդամենը մի հատված է, քանի դեռ, այդ քանի դեռն ա տխրեցնող, եթե միայն ողջին նայես, լավ ա, ողջ լինես, այն որ կենաց են խմում, ողջ լինես, գիտեք, այդ կենացներն է, կենաց խոսքը, որտեղից է եկել, դա իրար օրհնել են, հետո է վերածվել սխալ բանի, որ հիմա էլ սպիրտի, ալկոհոլի շուրջ են անում, բայց միշտ պետք ա մենք իրար լավ խոսքեր հրճակենք ու նայենք մարդկանց երեսներին, Հիսուսի անունով օրհնենք, կյանքի խոսքեր, ոչ թե մահվան խոսքեր, որովհետև մահվան խոսքեր հրճակողները ինքան շատ են, իսկ մենք պիտի կյանքի խոսքեր հրճակենք, այնպես որ ողջ լինեք, Աստված օրհնի ձեզ, բայց քանի դեռ ողջ եք, շատ բաներ կա անելու, եկեք մի հետաքրքիր տեղ կարդանք, դրանից հետո կշարունակենք, Ծննդոց 3-րդ գլուխ 19-րդ խոսք, 3:19, երեսիդ քրտինքով հաց ուտես, մինչև որ ետ դառնաս դեպի երկիրը, որովհետև նրանից առնվեցիր, նրա համար, որ հող էիր դու, և դեպի հողը դառնաս։ Ահա այն սկիզբը, որ մի քիչ վատ շարունակություն ունեցավ, ու հասկանալի է այստեղ, որ մարդը հոգի ա, բայց նաև ունի մարմին, որ այդ մարմինը շուտով թող իր ճիշտ ժամանակին հող դառնա, հող ա դառնալու։ Եվ Աստված ստեղծել էր մարդու, որ մարդը զարգանա, մարդը աճի, Աստծո հետ լինի, բայց մարդը դավաճանեց, Ադամը դավաճանեց, այսինքն երկուսով, որ ասում եմ Ադամը, հասկացեք մարդը, որտեղ Ադամ նշանակում է մարդ, Աստծո երեսից ընկավ, Աստծո փառքից ընկավ, ու փոխանակ զարգանար Աստծով ամեն ժամանակ, որովհետև գիտեք, Աստված, որ ստեղծել է մարդուն, պետք է զարգանա անպայման, առաջընթաց ունենա։ Ցավոք սրտի մենք
տեսնում ենք մեր աչքի առջև, թե ոնց է պղծությունը զարգանում։ Ես դրա մասին չէի մտածում, բայց հանկարծ մի օր հասկացա, որ ոնց որ պղծությունն է զարգանում, մարդիկ սկսում են հորինել, սցենարներ են գրում, ինչ-որ բաներ են գրում, այս վերջերս օլիմպիադան, ով կարողա չտեսակ, բայց հետո տեսակ, ես չեմ տեսել, հետո իմացա, թե ինչ պիղծ ձևով է բացումը տեղի ունեցել։ Ահավոր ձևով, վիրավորելով քրիստոնեական արժեքները, վիրավորելով տիրոջը։ Ահավոր բաներ, ասում ես, մարդիկ բան ու գործ չունեն, մտածում են պղծության զարգացման մասին, անընդհատ պղծություն են զարգացնում, թե ինչ ֆանտազիա ունեն, նստած մոգոնում են ու կպան քրիստոնեական արժեքներին։ Ու հետաքրքիրն ի՞նչ է, որ դու չես տեսնում ուրիշ կրոններին այդպիսի վիրավորանքներ հասցնեն։ Զարմանալի է, չէ՞։ Մի օր փորձեցին մի թեթև ուրիշ կրոնի անունը չտամ, վիրավորեն, տեսնեք հետո ինչ եղավ, արյունահեղություն եղավ։ Բայց թիրախը, ոնց որ քրիստոնեությունը, դա սիրելն էր ապացուցումը սատանայի գոյությունը ու քրիստոնեության ճշմարտացիությունը, ու միակ ճշմարտությունը, որ քրիստոնեությունն է, որովհետև որդերը հարձակվում են պտղատու ծառերի վրա, չորացած ծառերի վրա հարձակվեն, ինչ անեն։ Ու սիրելն էր, ինչպես որ պղծությունն են պիղծ մարդիկ զարգացնում, որովհետև մենք տեսնում ենք հայտնության գրքի մեջ, որ ասում է, պիղծը ավելի կպղծվի, ավելի, ոնց որ նպատակ դրած ավելի, ու այդպես է սրբությունը պիտի լինի, սիրելներ, սրբությունն էլ պետք է զարգանա, սուրբերն էլ պետք է զարգանան, սուրբերն էլ Աստծո տված գաղափարներով և մտքերով պիտի զարգանան, աճեն, շատանան և լցնեն երկիրը և տիրոջ անունը փառավորեն, փառք Հիսուսին։ Ես ուզում եմ գրգռեմ ձեր մեջ նախանձավորությունը, որովհետև մեր հորն են վիրավորել, որ երկնքում է։ Իհարկե մեր հայրը այնքան բարի է, որ նեց պատասխան չի տալիս կրակ լցնի, որ մեկ-մեկ քրիստոնյաներն են ասում, դե թող կրակը գա վերջանա։ Չի անում, էլի շանս է տալիս։ Այդ անողներին էլ, այդ մոգոնողներին էլ շանս է տալիս։ Որոշ չափով այդ աստիճանի պիղծ չէ, բայց ես էլ իմ կյանքում սխալ բաներ արել եմ, հումորներ եմ գրել, ես եմ արել, բայց հետո զղջացել եմ։ Ու երբ որ դա հիշում եմ, իմ սիրտը լցվում, ուզում եմ լացեմ, ոնց Աստված ինձ ընտրեց նաև։ Սիրելներ, քանի դեռ ողջ ենք, շանս ունենք, քանի դեռ ողջ ենք, այդ նշանաբանով ապրենք, մի բան ես ուզում անես, հարևանիդ լավությունը ուզում անես, մի հատ միտքա գալի, հետո կանես, հետո կլնի, հետո ես կանես, հետո ես լավ բանը կանես, հիմա արա, քանի դեռ ողջ ես, քանի դեռ մարմինը դեռ ողջ չի դարել, որտեվ Աստվածը ասում, որ նման բան լինելու է։ Չեմ բացառում, եթե Տերը գա, չեմ բացառում, եթե այնքան սրբության մեջ ես, որ ապշտակվես, չասես անպայման, այդ ոնց սխալ հրճակեցիր, թերևս չեմ մեռնի, քո ավատքով քեզ լինի, դեմ չդնեմ քո ավատքին։ Ու հիմա ես կուզեմ, որ մի հետաքրքիր նկար կա, դա բացենք, որը հանկարծ համացանցում տեսա ու իմ ուշադրությունը գրավեց ու երկար խորհում էի դրա շուրջ, նայեք։ Այնքան խորհրդավոր է, այնքան տարօրինակ է, սրա մեջ որոշակի լուրջ զավեշտ կա։ Նայում ես թռչնին, որ ուտում է մրջուն, քանի դեռ ողջ է, ու հանկարծ, ահա վերջնական պատկերը, ու մեռնում է, մրջուններն են իրան ուտում։ Սնվում էր մրջուններով, մրջունները այս թռչնի սնունդն էին, հանկարծ ինքը դարձավ սնունդ։ Սա խորհրդանշական չի։ Մենք էլ որպես մարդիկ սնունդ ենք ստանում հողից դուրս եկած մրգերից, բանջարեղենից, չէ՞, վիտամիններ կան։ Բայց հետաքրքիրն ի՞նչ է, որ գալիս է ժամանակ, մենք էլ մտնում ենք այդ հողի մեջ, մեր մարմինը ավելի ճիշտ, մտնում է այդ հողի մեջ, դառնում է ընդամենը պարարտանյութ, մրջունների կերակուր։ Ի՞նչ գիտեր ես թռչունը, որ սա իրա վերջնա։ Սիրել, ինչքան հաճախ է տեղի ունենում այս բանը, որ ինչ որ հարազատ մարդ է մահանում, կամ մեկը, որ ճանաչում ես, գնում ես ցավակցելու, մխիթարելու հարազատներին, ու մեր Հայաստանում ընդհանրապես մարմինը դրվում է, ուրիշ տեղեր, շատ տեղեր տենց չի,
ու սենց հավատը չի գալիս, որ դա նույն մարդն է։ Ընդհանրապես ոչ մեկ չենք հավատում, որ մարդը կարա մեռնի, ասենք չենք, դա չենք պատկերացնում, խորը չենք գիտակցում։ Մեկի հետ խոսում ես, ժպտում, այն ինչ-որ մի բան է պատմում, մեկ էլ ասում է մի կարճ ժամանակ, ասում են, գիտես, չկա էլ ինքը։ Վերջերս ես մի քանի հարազատ մարդ գործրեցի, կարճ ժամանակվա մեջ, մինչև հիմա չեմ հավատում։ Ասում, մի թե ինքը չկա, մի թե հիմա չի ժպտա, մի թե հիմա չի զանգի։ Ու գիտես, հենց այդ ժամանակ, երբ որ դու աչքի տարած տեսնում ես մարմինը անշնչացած, կյանքդ վերարժևորվում է։ Ասպես ես ինչ կարճա, եսի պաստորին ճիշտ է, պաստորին ժամանակավոր է, հա։ Ինչքան մարդիկ են եղել կանգնած այստեղ, երկրպագել են տիրոջը, հիմա իրանց մարմինը չկա, իրանց հոգին երկնքում է, ու մեր հավատքն չի գալիս, մենք կարոտում ենք իրանց։ Սիրելներ, հոգին անմահ է, Աստված անմահ է շինել, իր նման է շինել, մենք ենք որոշելու այդ հոգին որտեղ է լինելու։ Եվ քանի դեռ ողջ ենք այդ ժամանակ ենք որոշելու, թե որտեղ է լինելու մեր հոգին։ Դու քո որոշումով ես դարձել քրիստոնյա, դու քո որոշումով ես ընտրել ես ուղին, միակ ճշմարիտ ուղին, որի անունն է Հիսուս Քրիստոսը, դու ես որոշել։ Չնայած շատ մարդիկ հարցեր են մեկ էլ տալիս, ասում են, ինչ եղավ, որ հավատացյալ դարար։ Քեզ տվել են այդ հարցը։ Ինչ եղավ, ինչ մի դժբախտություն եղավ, գիտեն, թե անպայման մի վատ բան պիտի պատահի, որ դառնաս իսկական քրիստոնյա հավատացյալ, Աստծուն հետևորդ։ Բայց ես երեկ էլ հարց տվեցի, ուզում եմ այսօր էլ հարց տամ ու եւ ուրախանամ։ Կա մարդ, որ առանց որևէ այդպիսի պատճառի, ինչ որ դժբախտ պատար կամ ինչ որ մի բան, այտենց եկելա Քրիստոսին, պարզապես Քրիստոսին սիրելա, իրան քարոզել են, ինքը ապաշխարելա։ Կա այդպիսի մարդ, թող ձեր բարձրացնի։ Փառք Աստծու, փառք Աստծուն, կարող է կեսը, կարող է մեծամասնությունը նույնիսկ։ Որ մի բան չի եղել, ոչինչ, եթե մի բան էլ է եղել, այդ էլ է առիթ, խնդիր չկա։ Բայց ինչ լավ, որ առանց առիթի պարզապես քեզ ասել են, ու դու ընդունել ես, հավատքով ընդունել ես ու դարձել ես տիրոջը։ Միթե հրաշալի չի։ Փառք տիրոջը։ Ես ուզում եմ մի սաղմոս կարդամ, 146, 1-ից 5-ը։ Հալելույա։ Օրհնիր տիրոջը, ով իմ անձը։ Գիտեք, Սաղմոս 2-ն ու՞մ է տա խոսում։ Իր անձի հետ է խոսում, ինքն իր հետ է խոսում։ Ոչ միայն Աստծո հետ պիտի խոսես դու, ըստ Աստվածաշնչի, այլ քո հետ։ Մարդը դիմում է ինքն իրեն։ Օրհնիր տիրոջը, ով իմ անձը։ Ու հետո դառնում արդեն առաջ դեմքով, տիրոջը կորտնեմ ես իմ կյանքում։ Եթե դու համաձայնես, ասա ամեն։ Իմ Աստծուն սաղմոս կասեմ, քանի որ կամ։ Քանի դեռ ողջ ես, քանի դեռ կաս, քո Աստծուն սաղմոս պիտի ասես։ Քո Աստծուն պիտի երկրպագես, միայն նրան ծառայես։ Սա այն խոսքն էր, որ Հիսուս Քրիստոսը սատանայի դեմ դրեց, ասեց, Աստված ա, որ միայն քո Աստծուն պիտի երկրպագես ու միայն նրան ծառայես։ Իմ Աստծուն սաղմոս կասեմ, քանի որ կամ, քանի դեռ ողջ եմ։ Մի հուսացեք իշխանների մարդու որդուն, որի մոտ փրկություն չկա։ Նրա հոգին դուրս կգա։ Նա դեպի իր հողը կդառնա։ Իմ ուշադրությունը գրավեց էս իր հողը։ Մարդիկ ապրում են էս աշխարհի վրա, անպայման ուզում են մի հողակտոր ունենան, դրա վրա տուն շինեն։ Այստեղ էլ գրած է իր հողը։ Հողն էլ է մերը, պաստորեն։ Կապրի կարճ էս աշխարհի վրա ու իր հողը կդառնա։ Նույն օրը կկորչեն նրա խորհուրդները։ Երանի նրան, ում Երանի տեսնես։ Երանի նրան, որի օգնականը Հակոբի Աստվածն է, որ նրա հույսն իր Տեր Աստծու վրա է։ Կա մեկը, որ երանելի է այստեղ, որի հույսը Հակոբի Աստվածն է, կենթանի Աստվածն է, միակ Աստվածն է, փառք Աստծուն քեզ համար։ Քո խորհուրդները չեն էլ կորչի։ Դու այստեղ կխորես, քանի դեռ ողջ ես, հետո կվայելես երկնքում։ Քո մարմինը մի գուցե, բայց ոչ հոգին, որովհետև դու որոշել ես։ Էլի հողը, մենք տեսնում ենք այդ հողը, որ դու խնամում ես, դրանից ստանում ես,
բարիկներ ես քաղում, հանկարծ դու ես գնում, հողն ես մշակում, քո մարմնով հողն ես մշակում, հետո էլ այդ մարմինը քո այդ հողը քո մարմինն է մշակում, տարօրինակ է, չէ՞։ Ու ես շատ եմ սիրում օրինակներ բերել առակներ, որը աստվածաշնչը լի է, ու մի կենթանի կա, մի օր ասեցի կենթանի, մեկ ասեց կենթանի չէ, միջատ, ասի բայց միջատն էլ է կենթանի, թե կենթանի չի, միջատը, որը կոչվում է մրջյուն, մենք մի քիչ առաջ տեսանք, իմ ուշադրությունը շատ է գրավել, շատ, ու այդ մրջյուններին, որ երբ որ նայում ես, որոշ շապով քո կյանքը փոխվում է, որովհետև այդ մրջյունները անձայն քարոզում են, որտեղ մրջյունը ձայն, ես մրջյունի ձայնը չեմ լսել, միգուցե ունեն, ես չգիտեմ, բայց իրանք քարոզում են, իրանք ապրելակերպով քարոզում են, ու ինչքան տեսնում եմ, անտարբեր չեմ ասնում, նույնիսկ գնացել եմ մի օր նկարել եմ, որովհետև այտենց անշարժ մրջյուն, այսինքն թամբալ, ծույլ, ոչինչ որ ես բարերն ասում եմ, այտենց մրջյուն, տեսած կաս, թինգը տված մրջյուն, այսինքն անշարժ, միայն մուլտիկներով, նայում ես անընդհատ շարժվում են, ու ես կուզեմ մի հատ վիդեո նայենք, ես անձամբ ինքս եմ նկարել, տեսեք, երկու մրջյուն տանում են թութ, չորացած թութ, չիր են տանում, ու իմոտ հարց առաջացավ, ուր են տանում, ինչ են անելու, հլը նայեք, նայեք, ու մեկ է հետևանց է գնում, հլը նայեք, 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 եմ մեկը սենց տանում է, մյուսը այսենց գնում է, կարող եք անջատել, ես զարմանում եմ սրանց վրա, սրանց մեջ աստված պարզապես բնազդ դա դրել, բնազդ, բայց ասում է, չէ, չաշխատեցիր համար, աս այն ինչներ պատճառը, աշխատասեր, միջատներ են, կենթաններ են, ուղերձ են, ոնց է, բռնել են իրանցից, իրանց մարմնից ավելի մեծ բեռ, ու երկուսով, չգիտեմ, եղբայրներ էին, քույրեր էին, հեռու բարեկամներ էին, ով էին, բայց իրար հետ այդ թութը տանում էին, նպատակով, ասես, դրաս տանում էին, ինձ կուզեի մինչև վերջ հասկանա իրանց, բայց դե տրված չի մեզ այդ, ինչ արեցին, տարան այդ թութը ինչ արեցին, ուֆ, սենց արեցին, դրեցին, նորից եկան, որտեվ անշարժ չկա, նայում ես, բոլորը շարժվում են, մենք էլ քանի դեռ ողջ ենք, պետք է շարժվենք, աշխատասեր լինենք, մեր վրա աշխատենք, զարգանանք, մեր սրբությունը զարգանա, մեր հարաբերությունն Աստծո հետ զարգանա, մեր ընտանիքներում մի բան զարգանա, հրաշալի հարաբերությունը զարգանա, ռեգրես չվերապրենք, այլ միշտ պրոգրեսի աճի մեջ լինենք, որտեղ Աստված այդ ձևն է դրել, դա է պատվիրել մեզ, աճեք, շատացեք, լցրեք երկիրը, ամեն, փառք Հիսուս Քրիստոսի, ով է ճանաչում սևակին, չէ, ձեր դեմ կանգնած սևակի մասին չի խոսքը, պարույր սևակին այս անգամ, շատ հետաքրքիր մի բան ասել, որ իրականում շատ լուրջա, ասել է այսպես, մարդ կա, տեսեք ոնց եք շարունակում, աշխարն է շալակաստանում, մարդ էլ կա, ելել է շալակն աշխարի, հա՞, հասկանալ է, չի ինչի մասին է խոսքը, մարդ կա, որ ապրում է պարզապես ուտելիք վերացնելու համար, օդ ու եւ ուտելիք վերացնելու համար, ցավոք եմ ասում, ու տեսնում ես, քիչ է, որ այդ ամինչը վերացնում է, ուրիշներին էլ է ուզում վերացնի, իրա կյանքը մենակ ոչնչացնելու համար, ուրիշներին ոչնչացնելու համար, խոսում է մարդու մասին, որ կարող է բեր շալակի, աշխարհ շալակի ու տանի, Աստծո խոսքն էլ հետաքրքիր մի ձևով է ասում, հունցքը շատ է, մշակները քիչ, հիշում եք Հիսուս ասեց, հունցքը շատ է, մշակները քիչ, աղաչեցեք հունցքի տիրոջը, որ մշակներ վերառնի, չէ, մշակների համար մենք պետք է աղոթենք, այդ մշակները նման են ես մրջյուններին, մշակի մեջ են, միշտ մշակում են, ինչ որ մի բան անում են, զարգանում են, հիմա ես երկուսը միաբանել եմ իրար հետ, մարդ կա, աշխարհն է շալակաստանում, մարդ էլ կա, ելել է շալակն աշխարհի, հունցքը շատ է,
երկու մշակել աշխարհը շալակա ստանում են։ Ինչ եմ ասում երկու։ Ծառայողները քիչ են։ Սրանով ուզում եմ ձեր մեջ գրգռեմ արժանապատվություն, որ դառնաք ծառայող։ Դառնաք աշխարհ շալակող, մշակներ, որովհետև Հիսուսը չի ասում հրճակեք, Հիսուսն ասում է խնդրեք հունցքի Տիրոջը, որ մշակներ վերառնի։ Ովքեր են մշակները? Դառնան Աստծո ծառաները, որոնք որ ողջ եղած ժամանակ ամբողջովին իրենց հոգով, շնչով, մարմնով նվիրված են Աստծուն ու միշտ ցանկի մեջ են, միշտ ինչ որ մի բան են անում Աստծո համար, միշտ բարին են անում, միշտ հանուն Աստծու են անում։ Համաձայն եք, ձեր մեջ թող գրգռվի այդ փափագը, որ դուք դառնաք մշակներ ու ծառայեք Տիրոջը։ Որովհետև ծառայություն եւ պաշտամունք բառը նույնն են։ Պաշտել, ով ուզում պաշտող լինի։ Բոլորս ուզում ենք պաշտող լինենք։ Բոլորս ուզում ենք, թե չենք ուզում։ Աստուն պաշտող։ Ձերք բարձրացնեն են մարդիկ, ովքեր որ ուզում են Աստուն պաշտեն։ Փառք Աստուն։ Ծառայեք Աստուն։ Ծառայեք Աստուն։ Դուր բացել, փակելը, որ հանձնարարված է Աստծո տան մեջ, դա եւս պաշտամունք է։ Նույն բառն է։ Աստուն ծառայողները, դրանք պաշտողներն են, որ Աստծո անունը փառավորվի եւ տարածվի եւ մարդիկ ճանաչեն նրան։ Մի անգամ շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, երբ որ ես նոր էի ապաշխարել, իմ դուք գիտեք, որ կան պատասխանատուներ, ավակներ, հիմա կարող է ինձ նայի, հետո ասի, ինչի պատմեցիր։ Երբ որ քարոզ է գնում, մարդիկ կան, չէ՞, ձեր կողքերը, կարող է խոսք լինի, հենց քեզ չվերաբերվի, ճիշտ է։ Իմ պատասխանատուն ծառայության էր կանչում ու շատ հաճախ մենակ ինձ էր կանչում։ Ու իմ հետ ծառայություն էր անցկացնում։ Խոսքով, ամեն ինչով, աղոթքով ծառայություն էր անցկացնում։ Ու երբ որ քո կողքը մարդ կա ու ինչ-որ բացասական բան է հնչում, մի քիչ մխիթարվում ես, ասում ես, գոնե հետը ցավակցող կա, բաժնեկցող կա, չէ՞։ Մենակ դու ես այդ վիճակի մեջ, բայց երբ որ մենակ դու ես նստած, ընդհանրապես լավ չի։ Ու այդ օրը թեմայի վերնագիրը գիտեք ինչն էր։ Անպիտան ծառան։ Ու ես նստած քարոզվում եմ անպիտան ծառայի մասին։ Ու հստակ նայում աչքերիս մեջ, ասում եմ, լսի, քեզ ինչ հանձնարարություն որ տրվում է, ու դու գնում այդ հանձնարարությունը անում ես, մենակ էդ ես անում։ Հիսուսն ասում է, դա անպիտան ծառայի վարկն է։ Կողքերս մարդ չկա, մենակ ես եմ։ Անգիր հիշում եմ այդ քարոզը, մինչև այսօր հիշում եմ, ոնց էր ազդել ինձ վրա, ասում եմ, միթե ես անպիտան ծառայ, ինչ ասում ես, հստակ անում եմ, ասում եմ, հենց դրա մասին էլ խոսում եմ։ Հələ էլ չեմ խոսում, երբ որ մեկին հանձնարարվում է X ծառայություն, ինքը գնում անում է 0.3X։ Այն մասնել դե այնքան պատճառաբանություններ կա, թե ինչի համար ինքը չի արել։ Բայց եթե քեզ X ծառայություն է տրվում, արա 2X, որտեվ Հիսուսն ասում է, եթե քեզ մի մղոն քայլեցնում են, երկրորդ մղոնն էլ դու քայլի։ Համաձայն եք թե չէ, որ այտենց կարելի Աստծուն ծառայել։ Պատկերացրու դու քո երեխային սիրում ես, սիրում ես քո երեխային, թե չէ։ Պատկերացրու սահմանված լիներ ընդամենը մի պաչիկ։ Ասեր, ու վերջացա, այսպես կանգնես։ Ես երբ որ պաչում եմ, մի հատով չեմ բավարարվում։ Ես հենց վայելում եմ, ասում եմ, վախ, հենա նստած այնտեղ։ Երբ որ իրան հարցրեներին ասել էին, պապայիդ ոնց կբնութագրես, ասել էր պաչող պապա։ Հասկանում եք, դա սահման չի, որ դրված է, ոնց որ ասես, այսքան պիտի սիրես, ոնց որ կողքից մեկը քեզ ուշի, հիմա ես խոսքերն ես ասելու, լսի, արտահայտվի, խոսա, ասա, որ սիրում ես Տիրոջը, քո բարերով, մեկ-մեկ ես լրությամբ եմ սիրում, ասում եմ, Տեր ջան, ուզում եմ լրեմ, որ այդ բարերով չսահմանապակեմ, թե քեզ ինչքան եմ սիրում։ Ու դա անելու համար մի ընդամենը մի շանս կա, որ ես կյանքն է։ Սիրի քո Տիրոջը, քո ամբողջ սրտով, սենց արտահայտվի, մի մղոն հանձնարարություն ես ստանում, երկու, երեք մղոն գնա։ Եվ հավատացողները թող ամեն ասեն, ամեն։ Սիրելներ, ընդամենը մի շանս է տրված, երկրորդը չկա։ Այնքան են վկայություն լսել, որ մարդը կլինիկական մահ է տանում ու տեսնում է, ասում է, գնա եւ այդպես էլ չապրես։ Հետաքրքիր է, որ այլակրոնների մեջ եմ եղել,
կլինիկական մահ են տանում, իրենց կրոնական առաջնորդին չեն տեսնում, է, Հիսուսին են տեսնում. Ինքան տարօրինակ կյանքը, մենք ենք այդ կյանքը դարձել տարօրինակ. Նայում ենք մի փոքրիկ, սենց լուցկու հատիկ, լուցկու հատիկ, այնպես պարադոքս կա այս ամենի մեջ, այդ լուցկու հատիկը փայտից է, փայտը ծառից է, մի ծառից միլիոնավոր լուցկու հատիկներ են լինում, չէ, բայց մենք ընդհանրապես մի լուցկու հատիկ, մի գեղեցիկ սենց շարժում, ու կարող ես միլիոն հատ այդպես ծառ հրդեհել, ոչինչ չասնել, մի հատ այս սենց լուցկու հատիկից, անզգուշությամբ նույնիսկ, ինչքան են այդպես հրդեհներ եղել, դրա համար կյանքը շատ հետաքրքիր է. Մենք պետք չի դատենք, որովհետև այդ գալու է ձեր դիմաց. Քանի դեռ ողջ ես, ամբողջ դատաստանները տուր տիրոջը. Եկեք մի աստվածաշնչից խոսք կարդանք, ոնտեղ հետաքրքիր դատողություն կտեսնենք. Մինչև հիմա այս խոսքի մեջ մարդիկ խրված են ու դատ են մանգալիս. Հովանես 9:1-5. Եվ անց կենալիս մի մարդ տեսավ ծնունդից կույր. Եվ նրա աշակերտները հարցրեցին նրան եւ ասեցին. Ռաբի, ով է մեղանչել? Սա թե իր ծնողները, որ կույր է ծնվել. Ում է հետաքրքրել սա? Որտեւ բոլորին է հետաքրքրում, ասում են, տեսնես ով է մեղավոր, ծնողները թե այդ երեխեն, որ կույր է ծնվել. Անպայման մեղավոր են մանգալիս. Հիսուսը պատասխանեց. Ոչ դա է մեղանչել, ոչ էլ ծնողները, այլ որ Աստծո գործերը հայտնի լինեն դրանում, ինձ պետք է նրա գործերը գործել, որ ինձ ուղարկեց, քանի որ օր կա, գիշեր է գալիս, որ այն ժամանակ ոչ ոք չի կարող գործել, քանի որ աշխարհքում եմ, լույս եմ աշխարհի։ Վերջից սկսենք, որ ասում է, շուտով գիշեր է գալու, էլ չենք կարողանա գործենք։ Մեկը մի օր ասեց, լավ ծառայող էր, ասեց հետաքրքիր ձևով, ասեց, ես երկար քնել չեմ սիրում, նկատի ունեմ չափից երկար, ասեց, որովհետև գալու է օրը, ծերանա մի քիչ ավելի երկար քնեմ, հետո գալու է դրանից հետո էլ ավելի երկար կքնեմ, քանի դեռ գիշեր է, քանի դեռ ցերեկա ներողություն, մենք պիտի գործենք, որովհետև գիշեր է գալու, ու ասում է, քանի դեռ աշխարհքում եմ, լույս եմ աշխարհի, մենք լույս ենք աշխարհի, քանի դեռ ողջ ենք, այս աշխարհի վրա դու պետքա լույս տաս, հետո էլ լույս չես տա, քո սերունդները կտան Հիսուսի անունով։ Ուզում եմ սևեռեմ ուշադրությունը սրա վրա, որտեվ սա ոմանց համար մարգարեական է, փնտրում են թե ով է մեղավոր, ծնողները թե երեխեն, անպայման մեղավոր են, քավության նոխազ են մանգալիս։ Հիսուսն էլ ասում է, ոչ են, ոչ էլ են, ստեղ ավելի է մեր հետաքրքրությունը գրգռվում, բայց ինչը։ Ես կարծում եմ, ստեղ Հիսուս Քրիստոսը մեր ուշադրությունը ինչի վրա, որ մենք կենտրոնացրել ենք, ինքը ուզում ապա կենտրոնացնի։ Քո ինչ գործով է, քո ինչ գործ, ծնողներն են թե ինքն է, ոչ ինքնա, ոչ է ծնողներն են։ Դու կենտրոնացրու քո ուշադրությունը բժշկության վրա, Աստծո գործի վրա, ոչ այն, ոչ էլ այն, այլ հիմա Աստծո գործն եմ անելու, որ նրան փառավորեմ, Աստծո փառքի վրա։ Մարդիկ կան, այդ մարդկանց են մանգալիս, որոնք որ իրենց իրավիճակների մեջ, ընկել են այդ իրավիճակների մեջ, մարդ են մանգալիս, ասում են, այ ինքը որ չլներ, ես այս օրը չէի ելնի, ու մեղադրում են, մեղադրում են, մեղադրում են, ինչ կլնի, հերիքա մեղադրես մարդկանց, հերիքա փնտրես մեղավորներ, այլ փնտրիր բժշկողին, փնտրիր բժշկողին, քեզ մարգարյական եմ ասում, ինչև հիմա փորձում է իր անալիզ անել, այ ինքը այսենց ասեց, հետո նենց եղավ, այ դրա համար էլ տենց եղավ, թող դա, թող դա, եկել ես հիմա Հիսուսի մոտ, գտի իրան բժշկողին, ասա կարևոր չի ով է մեղավոր, կարևորը որ ես հենց հիմա կբժշկվեմ, ես այդ խնդիրներից կազատագրվեմ, այդ միգուցե մեկը ընկել է կապանքների մեջ, թմրանյութի, սիգարետի, խմիչքի, այ ուրիշը համոզեց, ասեց հլը խմի, դու մինչև հիմա ման ես գալիս այդ անձին, ով որ քեզ համոզել է, որ խմես, ինչ կլնի հիմա Հիսուսին ման արի, գտի, ասա Տեր ջան, ուզում եմ ազատագրվեմ դրանից,
Մարդ կա մի կին կա հենց հիմա ստեղ, որ իր տեխոր կնոջն է մեղադրում։ Ա ինքն է արել, տենց որ սենց եղավ։ Մի գուցե մեկին էլ մեկը անիծել է հիմա։ Անիծել, գիտի ով է անիծել։ Հիսուս Քրիստոսը մեր Տերը խաչի վրա։ Գիտեք ինչ ասեց։ Չասեց նրանք են մեղավոր, ինչ ասեց, ասեց հայրներիր, չգիտեն ինչ են արել, որ խորապես գիտակցեն, ոչ մի բան չեն անի, ոչ մի վատ բան չեն անի, կխնդրեն, որ քույրիկս գա նվագի։ Ընդամենը մի հետաքրքիր բանը բացված ու անցած, գիտեք, աստոտա մեջ ուղերձներ ա գալիս, անցած ուղերձը կոչվում են այսպես, ես որոշել եմ, եթե չեք լսի, անպայման լսեք, իմ շատ լավ ընկերն ա խոսել այստեղ, ես որոշել եմ, ընդհանրապես, որ ուզում ես մի հրաշք լինի, քեզ ինչ ա պետք, հավատալ չէ, ուզում ես հրաշք լինի, դու ազատագրվես, հրաշք լինի, բժշկվես, բայց քեզնից մի բան ա գալիս, հարց եմ տալիս, մի քիչ փոքր հաշվարկ եմ կատարել, կարող ա մի քիչ սխալվեմ, քանի տոկոսն ա կազմում որոշումը, քանի տոկոսը հրաշագործությունը, փորձենք հլը հասկանանք, հաշվապահ, հաշվարկող մարդիկ կան, թող ասեմ, լավ, մի օրինակ բերեմ, եթե դու ուզում ես ունենաս ամենալավ տունը, ամենալավ տունը, ամենալավ թաղամասում, որոշի, հենց հիմա որոշի, կատակով եմ ասում, հետո դնես չլինի, որ հիասթափվես, չի ասես բեմից խոստացան չեղով, որոշել ես ամենալավը, ինչքանով լինենք վստահ, որ քո որոշում հերիքա, որ դու ամենալավը կունենաս, բարդա չէ, համարյա զրո չէ, մի տեղ պատկերացրու, աշխարհագրական վայր պատկերացրու, քարտեզի վրա ամենալավ տունն էլ այդ տեղը, ու դու որոշել ես այդ տեղը ապրես դու, յոթը որդով, որոշել ես, հասկանում եք, որ քիչ ա որոշումը, չէ, բայց մի բան ասեմ, եթե որոշել ես աստծուն կպնես, մի տոկոսը քեզնից, 99 իրենից, որ խոսքի հիման վրա եմ ասում, ասմա կամենալն էլ, անելն էլ իր հաճության պես, բայց են ինչ-որ ասում եմ, ասու կամքի համմա, չտնեք հիմա ինչ ասես, երազեք, հետո խապանվի ձեր երազանքը, ու ասեք ես տղեն ես ինչ ասեց, չէ, դու ուզում ես ազատագրվես, հենց էսօր, երեք մեկին տեսա, ամենավերջում, ինչ հիշում եմ ծխումա, ես ապաշխարել եմ ինքս եկեղեցում ա եղել, ու ինչ հիշում եմ հոտը իր վրայից գալիս ա, ասի եղբայր, մի տոկոսը, որոշումը քեզանից, մի տոկոսը ամուր բռնի, 99 տոկոսը հենց ա գալու, ատելու ես սիգարետը, ատելու ես մեղքը, եթե որոշում կայացնես, այլևս մեղք չգործես, Տերը զորությունը հաղորդելու քեզ, ատելու ես դա, քանի դեռ ողջ եմ, հնարավորություն ունեմ փոխել իրողություններ ես աշխարի վրա, ով ա ծիրան շատ սիրում, ես հայերը, երևի փոխվել ա ձեր փափագը, արդեն բանան կա, առաջ ներշնչելով էի կուտում, հիմա առատորեն կա, սիրում ենք, չէ մենք հայերս ծիրան, պարծենում ենք, ասում ենք ծիրանը հայկական միր կա, մենք ունենք ծիրանափող, որ կոչվում է դուդուկ, ով ա սիրում ենք գեղեցիկ ծիրանը, որ են, որ քեզ աչքով ասենց անում, Աստված հլը մի քիչ էլ ծիրանին հետաքրքիր բնույթ ա տվել, մի հատ ճեղքված կա, որ քեզ օգնում ա, որ այդից բացես, ինստրուկցիան ա դա, բացում ես, իսկ հեջ եղել ա, որ բացես ու ընդեղ հայտնաբերես տղաներ, տեսել ես, եղել ա, փափագով, ախորժանքով վերցնում ես ծիրանը, ես բացում ես ու տեսնում ես ճիճուներ, սենց սև, չնայած անպայման այդ ժամանակ մաման հայտնվում, ասում է, ոչինչ, լվա ու կեր, եղելա քեզ էդ չէ, ես նույնիսկ փորձել եմ, միևնույն է համով ա, այս օրինակ ինչի համար բերեցի, գիտես, տեսնում ես
անգամ լինում ես այդ մեկը, որ այտենց այդ գեղեցիկ փարթամ տեսքն ունես դու։ Հավատացյալ ես, վաո տեսք ունես։ Ֆանտաստիկ հավատացյալ ես։ Կողքիներին, որ հարցնեն, գիտես էս մարդուն, կասեն, ուհ, աստծո մարդ է։ Բայց դու գիտես, որ հնարավոր է, որ մեջդ ճեղքվի ու դրանցից լինի։ Այդ ճիճուներից մեկը նախ անձնա, մյուսը բամբասանքնա, մյուսը ոտի տակ փորելնա, չսիրելնա, չներելնա։ Քանի դեռ ողջ ենք, հնարավորություն ունենք լվալու այդ ծիրանը, որ դրանք այդ որդերը գնան։ Այդ որդերից մեկին էլ դու անունդիր, ինչ ունես քո ներսում։ Փոխաբերական իմաստով, առակով եմ ասում, հումորով եմ ասում, կարա լինի ներսումը տենց բան։ Թույլ տուր, որ Աստված մաքրի։ Թույլ տուր, որ Աստված ցույց տա ու դու տեսնես, որովհետև կարող աչքերիդ մի հսկա պատնեշ դնես, որ չտեսնես։ Թույլ տուր, որ Աստված ցույց տա, ասես, Տեր Աստված, ցույց տուր, իմ մեջ ինչ կա, կարողա տեսքով վաո եմ, իսկ ներսով օհո եմ։ Մարդիկ բացեն մի քիչ, խոսեն հետդ, ասեն, լսի, հերվից ուրիշ ձև էր երևում։ Հերվից աստո փարքը նենց կար, նենց արևը խփել էր, կարմաթուշիկ ծիրան էր երևում։ Գնում գալիս էի, ուզում էի պոնչո անեի։ Իսկ հիմա ավելի մոտիկից ծանոթացա, ու հասկացա, որ քո մեջ էլ կա որոշ բաներ։ Կարանք նենց անենք, որ չլինի այդ որոշ բաները մեր մեջ։ Գիտեք, քանի դեռ ողջ ենք, մենք իրականում դժողքի համար սպառնալիք ենք, վտանգավոր ենք։ Մեռնելուց հետո էլ ինչ։ Շանս ունենք, դարձնենք մեր նշանաբանը։ Գնա այսօր հենց այսօր ապրի, քանի դեռ ողջ ես։ Անես չանես, նես վատ բաներ անես, քանի դեռ ողջ եմ, գնամ ինչ ասես անեմ։ Այդ խորհուրդը չի տրվում քեզ, սրբության մասին է խոսքը, քո սրբությունը պիտի զարգանա։ Այնքան դաժան մի անունը չեմ էլ իմանում ինչ ասեմ, մե պատմություն ա եղել իմ հետ, որ բանակից եկա, ընկերներիցս մեկին տեսա, որ լավ չի հոգևոր վիճակը, գնացի ասեցի, լսի, կարաս ապրես ինձ, ոնց որ վերջին 3 օրն ա։ Երկու շաբաթից ինքը մահացավ։ Ես ասում եմ, Տեր իմ Աստված, ես չեմ անիծել իրան, բայց հետո Աստված ասեց, որ ես քո միջոցով էլ էի զգուշացնում, որտեվ չէր ապրում ինձ, ոնց որ պետք է ապրեր։ Խնդրեմ, փառաբանության խումբը գա։ Մարտ ամսվանից սկսած այս եկեղեցու բեմին բոլոր քարոզները լսում եմ, անպայման բոլոր քարոզները սրտի մաքրությանն ու սրբությանը անդրադառնում են։ Նախանցած անգամ նորից Աստծո ծառան ստեղից խոսեց սրբության մասին, սուրբ եղեք, որ ես սուրբ եմ, սրտով մաքուրները կտեսնեն։ Մարտ ամսվանից սկսած, որ ես Աստծուց ստացել էի, ուզում ես Աստծուն տեսնել, սուրբ եղիր, որ տեսնես, որտեվ սրտով մաքուրները կտեսնեն։ Սիրելներ, Աստված ուղերձա հղում եկեղեցուն բազմիցս, սրբության կոչ է անում, քանի դեռ ողջ ես սուրբ եղիր, որովհետև դրանից հետո արդեն ուշ կլինի։ Գիտեք, մենք հավատացյալներս այս աշխարում Աստծո տեսանկյունից եմ ասում, կորիզի ենք նման։ Եթե կորիզը փտած եղավ, բայց աշխարը ինչ կլինի։ Եթե որդերը մտած եղան նաև հավատացյալների մեջ, եկեղեցու մեջ փտեցրեցին այդ եկեղեցին, հավատացյալների ներսը աղավաղեցին, բայց աշխարն ինչի նման կլինի։ Որը սկսբանը եղել էլա, Պողոս Առաքյալը Կորինթոսի եկեղեցուն ասում է, ձեր մեջ նենց բաներ կա, որ սկի աշխարում չկա։ Երևի ձեր մեջ նենց ֆանտազիաներ կա, որ աշխարում չկա։ Հիսուսին ճանաչում ենք, ինչ շաունենք, քանի դեռ աշխարում ենք, քանի դեռ ողջ ենք, Հիսուսի շահը փնտրենք։ Որն է Հիսուսի շահը, որն է Հիսուսի շահը, որն է Հիսուսի շահը, սիրելներ, մարդկանց փրկությունը, ո՞նց ենք մարդկանց փրկելու։ Նախ մենք պետք է սուրբ լինենք, որ մեր քարոզած խոսքը արժեք ու կշիռ ունենա։ Չկառուցենք մեր գահերը,
հենց զգում ես, հենց զգում ես, որ արդեն գահ ես կառուցել, կամած, կամած հարմարվում ես այդ գահին, ես քեզ մի հետաքրքիր խորհուրդ տամ, անում եմ իմ հետ, հենց փորձում ես սատանան, փորձում ես գահ կառուցի, ասի, գիտես լավն ես, գիտես սենց ես, այն օրից, որ ապաշխարել եմ, վերցել եմ առաջին Կորինթացի 15:10-ը, որ իմ հետ կրվեմ դրանով, ոնց որ փոխաբերական իմաստով վերցնեմ պտտուտակահանը, ու գահիս աղյուսա, մի խոսքով, հայրեն չասեմ, բոլտերը, գիտես հայրեն չի, բայց ոչինչ չէ, որ բոլտ ասեմ, որ հայրեն ասեմ, ոչ մեկ չի հասկանա, բոլտերը թուլացրու քո գահի, որ դատ քանդվի, որ մի հատ բրոշուր կար, որ ամենասկզբում տեսել են, որ տվել են ինձ, այնտեղ քո գահը վերջանում է, Հիսուսն է նստած գահի վրա, չսարքես քո թագավորությունը, քանդի, Հիսուսի շահ ունեցի, քանի դեռ ողջ ես, ասա քանի դեռ ողջ եմ, Հիսուսի շահը, նրա վերջին հանձնարարականը, գիտեք ինչ ա տվել, ինչ հանձնարարականը տվել, գնա աշակերտներ պատրաստել, աշակերտներ ան, աշակերտներ անել, ում ես աշակերտում, ունես աշակերտ, քանի անգամը քրիստոնյա բառը աստվածաշնչում գրած, կարաք ասեք, քանի անգամ, մաքսիմում երկու, թե մեկ, որ ասում է Անտիոքում առաջին անգամ աշակերտները քրիստոնյա անվանվեցին, իսկ աշակերտը քանի անգամ է, ունենք աշակերտներ, որ մենք մեր տեսակի պես սենց աշխատանք տանենք մարդկանց հետ, որ նմանվեն Քրիստոսին, ունենք, եթե չունենք, պրոբլեմ ունենք, սկսենք աշակերտել, գիտեք, հիշում եմ այն ժամանակները, որ Աստծուն խնդրել եմ, աղաչել եմ, որ չփոխվեմ, Լիբանանում տեսնում էի փողկապով մարդիկ պտտվում են, ու երբ որ ասում ես հովիվ չեն էլ հասկանում, իրանք ընդեղ հովիվներին պատվելի են ասում, ասում էի քավլիցի Տեր իմ Աստված, պատվելին մենակ դու ես, հլը ուրիշ դենոմինացիաներում է գերապայծառ են ասում, ասի դե որ տենցա ես է գերապայքարն եմ, ես է պայքարելու եմ, որ նման բաներ չլինի, ու միշտ սիրել եմ հասարակ տները գնալ, մտնել այդ հասարակ աղքատ մարդկանց հետ, ու նույնիսկ կեղտոտ բաժակներով թեյ խմել, որ միշտ հյուրասիրում էին, մի օր միտք եկա, որ կարող ես թեյի համը, որ այսքան համով այդ կեղտից ա, կարող զզվելի բան եմ ասում, ընդհանրապես զզվող եմ եղել, Աստված ինձ մաքրեց այդ զզվանքից էլ անեց, սիրել եմ այն տեղերը, որտեղ որ մարդիկ չեն գնում, պատվավոր տեղեր չեն, նստում եմ ընդեղ, ասում եմ այստեղ պետք է նստենք ու ավետարանը քարոզենք, մարդկանց համարել աղոթենք, ինչի համար եմ ես ասում, որ միշտ իմ դեմ պայքար ունեմ, դու էլ քո դեմ պայքար ունեցի, քանի դեռ ողջ ես, որ գահի վրա նստած չլինես, քո գահին մենակ նստած լինի Քրիստոսը, ուրիշ ոչ մեկ, Հիսուսի անունով, եկեք ոտքի կանգնենք, Երկրորդ Պետրոս առաջին գլուխ 12-21, կարդում եմ, դրանից հետո կաղոթենք, ուստի ես զանցարու չեմ լինի ձեզ հիշեցնելու սրանց համար, թե և գիտեք և հաստատված եք այս ներկա ճշմարտությունում, և իրավունք եմ համարում, որ քանի որ այս վրանի մեջ եմ, որտեղ եմ, Պողոս առաքյալը սկի չել ասում տուն, վրան ես ուզում ունենաս թե տուն, հաստատ տուն, որտև տունը ավելի թանկը, կծախես միլիոնատ վրան կառնես, բայց Պողոսը չի ասում ես տան մեջ եմ, ասում է ես վրանում եմ, կամ իմ փչի վրանը կգնա, պատկերացնում եք ինչ ասա, քանի դեռ ողջ եմ, ես վրանում եմ, սարտնեցնեմ ձեզ հիշեցնելով, գիտեմ, որ շուտով պիտի ինձնից հանեմ այս վրանը, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոս հայտնեց ինձ, բայց ջանք էլ կանեմ, որ միշտ կարողանաք իմ աշխարից դուրս գալուց հետո այս բաները հիշել, պաստորեն աշխարից դուրս գալ, որովհետև մենք ոչ թե վարպետությամբ հնարված ֆանտազիաներով, առասպելների հետևելով ցույց տվինք ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունը և գալուստը, այլ ականատես լինելով նրա մեծափառությանը,
ականատես լինելով տիրոջ մեծափառությանը, տեսել են ու պատմում է որտեղ, որովհետև նա Հայր Աստծուց պատիվ եւ փառք առավ, երբ որ այն մեծ վայելչության փառքից այնպիսի ձայն եկավ նրա, թե դա իմ, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, Աստված նայում ասում է, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, եւ այս ձայնը մենք լսեցինք երկնքից եկած, երբ որ նրա հետ այն Սուրբ Սարում էինք, ուրիշ բարերով ասած փոխաբերական իմաստով ասում է, ականջներիս մեջ միշտ զրնկում այն արտահայտությունը, որ ամենասուրբից, ամենավայելուչ տեղից լսվեց այդ արտահայտությունը, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ. Ամեն ժամանակ, քանի դեռ ողջ ենք այս աշխարհի վրա, մեզ հարց տանք, եթե Աստված վերևից նայում է ինձ ու քեզ, ասում է, դա է իմ սիրելի որդին, որին ես հավանում եմ. Այդ պահերին, որ գիտեք, մանրուքներ են այս կյանքերը, պահիկներ են, պահեր են մեր կյանքում, Աստված, որ վերևից նայում է, ասում է, սա է իմ սիրելի դուստրը, սա է իմ սիրելի որդին, որ ես հավանել եմ. Չէ՞ որ Հիսուսը օրինակի համար նաև եկավ, չեկավ միայն մեր փրկության համար, եկավ նաև որպես օրինակ, թե մարդու որդին ինչպես պիտի ապրի. Որ մեր ներսից իսպար վերանան այդ ճիճուները, նախանձի, գոռոզության, փառքի ձգտելու, սիրելներ, մի օր բացվեց աչքիս դիմաց, որ այս կյանքում ամենակարևոր պահը նա չի, որ մենք ծնվել ենք, լույս աշխարհ ենք եկել, եկել են ծնողներին էլ շնորհավորել են, ասել են, տղա ունեցար, աղջիկ ունեցար, այդ չի, հլա ապրել էլ կա, ապրել էլ կա, ապրել էլ կա, այ որ երբ որ աչքերդ փակելու պահանա գալիս, որ պիտի հեռանաս, այդ վրանը պիտի թողես, Պողոս Առաքյալը ոնց որ ասեցես, վրանը, սիրելներ, այդ վրանը թողնելու ժամանակ հանկարծ չզղջաս, որ մտածես, այ հիմա հետ տային, այս պահը, այս իմ ֆիլմ կյանքից կջնջեի, ավել լավ սցենարիստ դառնաս, չէ, հիմա, եկեք աղոթենք, հենց այս աղոթքի ժամանակ, երկրպագության ժամանակ, ես հավատում եմ, որ դու և Աստված կարեր ես վեք, դու թույլ կտաս Աստծուն էլ ավելի լուսավորել քո կյանքի իրավիճակները, որ դու տեսնես, որովհետև չկա ավելի հզոր տեղ, քան եկեղեցին, որ դու առերեսվես քո իրավիճակների հետ Սուրբ Հոգու լույսով, որ թող Տերը խոշորացույցով էլ ավելի ուժեղ ձևով դնի քո աչքի առջև, որ ոչ թե մարմնիցը դուրս գաս այդ ժամանակ զղջաս, այլ հիմա, ոնց որ Հոբն ասում, ինձ խայտառակող խրատ լսեցի, ինձ հանդիմանող խրատ լսեցի, ավելավ ստեղ լսենք, քան թե երբ որ մեր մարմնից դուրս գանք այդ ժամանակ լսենք, ինչ շահունես, մենակ Քրիստոսինը որոշի ունենաս, ու Տերն էլ են, ինչ որ չես խնդրել, այդ էլ կտա, խնդրում եմ, ուշադիր եղիր, կողքինիդ հետ ոչ էլ խոսիր, Սուրբ Հոգու հետ խոսելու ժամանակն է, պատվիր նրան քո ամբողջ սրտից, որովհետև քանի դեռ ողջ ես, միայն նրան պիտի պաշտես ու միայն նրան պիտի մեծարես, քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն եմ հավեր, քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն Եղիր մեծ արված դու իմ մեջ, Փառքը քո դե երկրի վրա տեսնեմ ամբողջ, Եղիր մեծ արված դու իմ մեջ, Քեզ փառք եմ տալի, Քեզ փառք
թող մեր ճանաչողությունն էլ ավելի աճի։ Էլ ավելի ճանաչենք քեզ։ Ու ճանաչենք մեզ քեզանում, Տեր իմ Աստված։ Որ չլինի, որ մի դարձվածքի շուկ ընկնի ու մենք ճանաչենք մեր մի կողմը, որ պիղծա, մշուշոտա, գարշելիա քեզ համար։ Բացեի բաց կանգնած ենք քո առջև, Տեր, որ դու մատնացույց անես քո սիրով, որովհետև դու երբեք դատողությամբ չես ասում, դու քո սիրով ուղորդում ես մեզ։ Որ մենք հասկանանք, ընկալենք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ազատ արձակի մեզ ամեն աղտեղություններից, Հիսուսի զորավոր անունով, ամեն մեղքերից, ամեն գարշահոտությունից, որովհետեւ Սուրբ Հոգի Աստված, դու ապրում ես մեր մեջ։ Օգնիր, որ չտրտմեցնենք երբեք ու երբեք քեզ, որովհետև քո խոսքն ասում՝ մի տրտմեցնեք Սուրբ Հոգուն։ Եթե դու Աստծո տաճար ես ու թողել ես սատանայից ընդամենը մի բջիջ մնա քո ներսում, ամեն տարբեր տեսքերով տրտմեցնում ես Աստծո Սուրբ Հոգուն, թույլ տուր, որ Տերը մաքրի քեզ։ Քեզ փառք է տալիս, քեզ փառք ենք տալիս, քեզ փառք ենք տալիս, Տերի, քեզ փառք ենք տալիս, փառք ես Տեր, քեթարի ամասան տալիս, քանի դեռ ողջ ես, հաճախ կանգնիր Սուրբ Հայելու առջև, որ հակառակ քո կամքին ու ցանկությանը քեզ ցույց կտա քո թերությունները, որ դու տեսնես ու շտկես, դա Աստծո խոսքն է։ Ու այն ժամանակն է, երբ որ դու կանգնում ես աղոթքի ու առերեսվում ես քո Տիրոջ հետ, ու Տերը քեզ ասում է մի բան, որ նույնիսկ հնարավոր է քո սրտով չի, ապաշխարիր, որ վերջում ուշ չլինի, քանի դեռ շնչում ես, քանի դեռ ողջ ես այս աշխարի վրա, արա այն, ինչ որ Աստված քեզ հանձնարարել է, Աստծո կամքով շարժվիր, մի ասա, ինչ կմտածեն մարդիկ, արա այն, ինչ որ քեզ հանձնարարել է Աստված, մաքրվիր և սրբվիր, Սուրբը ավելի կսրբվի, և այդ ժամանակ է, որ դու կլսես երկնքից այն արտահայտությունը, այն փափագելի արտահայտությունը, դա է իմ սիրելի որդին, դա է իմ սիրելի դուստրը, որին ես հավանում եմ։ Հալելույա։ Փիլիպեցիս 1:20-30, իմ ակնկալության և հույսի համեմատ ոչ մի բանով ամոթ չեմ լինի, այլ բոլոր համարձակությունով, ինչպես ամեն ժամանակ հիմա էլ Քրիստոսը փառավորվի իմ մարմնում, թե կյանքով և թե մահով։ Վասնզի, ինձ համար կյանքը Քրիստոս է, իսկ մեռնելը շահ։ Մարդ, որ ասում է մեռնելն ինձ համար շահ է, բայց եթե մարմնի մեջ ապրելը իմ գործին պտուղ է բերում, էլ չգիտեմ, թե որն ընտրեմ, երկու կողմից էլ նեղ տեղ եմ, ոնց որ ասի, երկու քարի արանքն եմ, փափակելով դուրս գալ և Քրիստոսի հետ լինել, որ շատ ավելի լավ է, բայց մարմնում կենալը ավելի հարկավոր է ձեզ համար, քանի դեռ ողջ եմ այս աշխարի վրա, հաստատ համոզված սա գիտեմ, որ կմնամ, կկենամ և կմնամ ձեր ամենի հետ, որ դուք զարգանաք և ուրախ լինեք հավատքով։ Ապշում եմ Պողոս Հիսուս Քրիստոս հարաբերության վրա, ապշում եմ, ու մի օր ուշադրություն գրավեց գործ կարակելոցից ընտեղը, երբ որ Պողոսին մարգարեաբար կանխասում են, հայտնում են, գիտեք, հայտնում են, ասում են, որ քեզ Երուսաղեմում այսպես վատ բաներ ա լինելու, քեզ կծեցեն, ես կանեն, են կանեն, գիտեք ինչա պատասխանում, չի ասում, վայ, փառք ես Տեր ջան, որ ազատեցիր ինձ չարից, ասեց, Տիրոջ համար մեռնելու էլ պատրաստ եմ, մեռնելու էլ պատրաստ եմ, ու վերկացավ գնաց Երուսաղեմ։
ինչն աստեղ հետաքրքիր ու յուրօրինակ, որ իմ ուշադրությունը գրավում է, Տերը զգուշացրել էր Պողոսին, որ Երուսաղեմում այդպիսի բան է իրան սպասվում, բայց գնաց ասելով, որ մեռնել իր համար շահ ու հավանաբար մենք մշուշոտ տեսնում ենք, հավանաբար Պողոս Արաքյալն է, որ ասում է, չգիտեմ, մարմնով էի, առանց մարմին էի, վեր կացա երրորդ երկինքը մինչև հասա ու այնպես բաներ տեսա, որ պատմելու չի, հավանաբար ինքն է, որովհետև ասում է 5 անգամ 39 անգամ այն ժամանակ հաշվում էին ծեծը, 5 անգամ 39 անգամ ծեծք էր ասում է, այդ ամեն ինչը ապրելով, իր մարմնի վրա զգալով, այդ հոգեբանական այդ ճնշումները զգալով անցավ, հետո ինչ է տեղի ունենում, որ իրեն կանխասվել էր, որ սենց բանա լինելու, Աստված գալիս ասում է, Պողոս, ոնց որ տենց Երուսաղեմում արեցիր, հռոմում էլ կանես, ապշեցուցիչա, զգուշացումա, որ գնաս ընդեղ սենց սպառնալիքներ կա, հետո գալիս ասում է, այ տենց համարձակ, իմ համար Պողոսս հռոմում էլ արա, կուզես սենց հարաբերություն ունենաս Աստծո հետ, վաո, Տեր իմ Աստված, քո խոսքը գալիս է, հանդիմանում է, շտկում է, ու Հովանեսի միջոցով հասել է մեզ են խոսքը, 15-րդ գլուխի, որ դու պտուղ բերողներին մաքրում ես, իսկ չբերողներին այդ ճյուղերը կտրում ես, Տեր Աստված, խնդրում ենք, թող այսօր այստեղ պտուղ բերողները էլ ավելի մեծ պտուղ բերեն, քանի դեռ ողջ են, քանի դեռ դալար են, քանի դեռ կանաչ են որդատունքի վրա, փառք ես Տեր, ամենակարող Աստված, Տերերի Տեր, Հիսուս Քրիստոսի զորավոր ու փառահեղ անունով, ամեն։ Ամեն, ամեն, ամեն։ Սերմնացանի առակը խոսումա 4 տեսակ հողի մասին։ Ցավոք սրտի ընդեղ ընդամենը մի տեսակնա, որ նայում ես տոկոսով 25%-նա, 1/4-ը պտուղ տալիս։ Խոսումա փշոտ հողի մասին, որ հելնում խեղտում են փշերը, այնց հանված սերմը։ Խոսումա ճանապարհի եզրին ցանացի, որ ճշգուկները գալիս ուտում են։ Խոսումա բարակ շերտով հողի մասին, որ աճում է սերմը, բայց հետո արևը խփում է ու չորանում է։ Այսօր խոսք լսեցիք, դու ես որոշելու, որ բաժինն ես դու, բարի հողը, որ պտուղա տալիս 30-60 հարյուրապատիկ, թե դուրս գաս արդեն դրսի արևը քեզ խփի չորանա կամ հոգսերը խեղդեն ու դու մորանաս, որ քանի որ ողջ ես, քանի դեռ ողջ ես, պիտի Աստծու ճշմարիտ ծառան լինես, լույսի որդի լինես, լույսի հետևորդը լինես, հրճակում եմ քո կյանքում հենց այդ 1/4-ը, որ բարի հողնա կոչվում, որ այսօրվա խոսքը չմոռանաս ու դառնա կյանքիդ նշանաբանը, Հիսուսի զորավոր անունով, ամեն, ամեն, փառք Տիրոջը։ Հիմա կխնդրեմ այն մարդկանց, ովքեր որ առաջին անգամ են հավատքի մեջ քայլեր արել, այսօր դու առաջին անգամ ես ստեղ, արի իրար այդ աղոթքանենք, քեզ խնդրում եմ, չամաչես Աստու անունից, արի արչև, մենք ուզում ենք քեզ համար աղոտ կանենք, որովհետև դա ճակատագրական կլինի քեզ համար, դա հզոր աղոտ կա, դու ես որոշում ու աղոթում ես, արի առանց ամաչելու, մի նայի կողքինիդ, ընդհանրապես աղոթելու ենք քեզ համար, դու էլ ընդունես այդ աղոթքի զորությունը, Աստված օրհնի քույրիկ ջան, Աստված օրհնի, քույրիկները համարձակ են, տղաներն էլ են համարձակ, եկեք արչև, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, սիրում եմ ես արցունքները, ովև որ Աստու ներկայության մեջ մարդիկ հուզվում են, լացում են, Աստված օրհնի քեզ եղբայր ջան, մայրիկ ջան, Տերը ձեզ օրհնի, ուրախանում եմ երեխաների վրա, եկեք ուրախանանք սիրելի եկեղեցի ու ցնցանք ու դիմավորենք մեր ծափարություններով, այս ծափարությունները առ Աստված են, Աստված օրհնի ձեզ, դեր սպասում ենք, մի ամաչեք, ես ծնկի կգամ, սիրում եմ ծնկի գալ Աստու առջև և ավելի մոտ լինելու համար, որ իրար այդ աղոտ կանենք,
Գիտեք ոնց որ ասեցի ամբողջ քարոզի ընթացքում այս ենց այս կյանքը քանի դեռ երկրի վրա ենք քանի դեռ ողջ ենք ոնց որ աստվածաշնչով մենք տեսանք որ սա ընդամենը մի վրան է թող գա միայն ճիշտ ժամանակը որ թողենք ես վրանը բայց այդ ժամանակ կանգնելու ենք աստծո առջև մենք այստեղ ենք որոշում քանի դեռ ողջ ենք մենք այստեղ ենք որոշում մեր ապագան աստծո հետ ալինելու թե չէ Ցավոք սրտի կա նաև բանտը, երկնային բանտը, որ կոչվում է դժոխք։ Ու Պողոս Առաքյալ ասում է, առասպելներ չեն, հեքիաթ չի դա։ Նրանք Աստու փառքն են տեսել։ Պետրոսը Աստու փառքն է տեսել։ Պետրոսն ասում, որ ոնց տեսան այլակերպությունը, որ Հիսուս այդ փառայեղ կերպարը ընդունեց։ Ու իրենք տեսան երեք աշակերտեր առանձնացրել Հիսուս Քրիստոսը։ Դուք եք այսօր այստեղ, սիրելներ, դեր գալիս են, եկեք մի ամաչեք, այսօր քո ճակատագրական օրն է, քո այն ամենահզոր օրն է։ Ես էլ եմ 20 տարի առաջ մոտավորապես հենց այս օրերին, որ հաշվենք կարող է այս օրերին եկած լինեմ։ 20 տարի իմ կյանքը կիսեց հոգևորի եւ ոչ հոգևորի։ Մի ծաղրողի, սովորական կյանք ապրողի ու հետո Աստված պաշտողի միջև 20 տարի առաջ եմ քայլ արել։ Դու էլ հաստատ չես զղճա, որ այդ քայլն արել ես։ Սիրելի քույր, սիրելի եղբայր, սիրելի մայրիկ, հայրիկ, Աստված քեզ զորնի։ Դու շատ ճիշտ տեղում ես, որտեղ Աստծո խոսքն են քարոզում։ Անարատ Աստծո խոսքն է, սևով սպիտակի վրա։ Ու դու այսօր մի հատ աղոթք ես անելու։ Այդ աղոթքով ի՞նչ ես անելու։ Քո փրկության հարցն ես լուծելու։ Խաչը իմ ու քո փրկության նշանն է։ Գիտեք, այս աշխարի վրա ամեն ինչ ցես բացասական կլիներ, եթե Հիսուս Քրիստոսը վերևից չիջներ ու խաչով հույս տար մարդկանց դրական դարձներ, ոնց որ խաչը դարել է մեր դրական նշանը։ Այսօր դու ընդունելու ես խաչալին քո կյանքում որպես Տեր ու Փրկիչ, որ հենց որ դադարես այս աշխարի վրա ապրելը, Աստծո հետ լինես։ Այնքան կարևոր է, որովհետև կարաս եւ Աստծո հետ չլինես։ Հոգին անմահ է։ Մարմինը հող է դառնում, այսօր ասեցինք։ Բայց հոգիդ պետք է կամ լինի Աստծո հետ կամ Սատանայի հետ, դու ես որոշողը։ Դու այսօր քայլ ես արել, որ իրար հետ աղոթք անենք, որոշում կայացնենք, ապրելու Աստվածավայել կյանքով, փրկվելու իմանալու, որ փրկված ենք, մեր անունն էլ գրվի կյանքի գրքի մեջ, աղոթքով։ Դրա համար եկեք իրար հետ մեր աչքերը փակենք ու աղոթք անենք սրտանց։ Ես կասեմ, դու կրկնի Աստվածաշնչյանս խոսքերը հավատքով։ Ասա, Հայր իմ Աստված, ես հավատում եմ քեզ։ Քո որդի Հիսուս Քրիստոսին եւ Սուրբ Հոգուն խնդրում եմ քեզ ներիր իմ բոլոր մեղքերը մաքրիր եւ ջնջիր դրանք որ գործել եմ անգիտակցաբար կամ գիտակցաբար իմ անունը գրիր կյանքի գրքի մեջ ես հավատում եմ Տեր որ դու մահացել ես ինձ համար Եվ Հայր Աստված քեզ մեռելներից հարություն է տվել։ Ուստի ես կապրեմ, կապրեմ։ Փառք քեզ իմ Տեր։ Ես քոնն եմ։ Եվ դու իմն ես։ Շնորհակալ եմ Տեր, որ խաչվել ես ինձ համար, մահացել ես ու երրորդ օրը հարություն ես առել։ Հիսուս, դու իմ Տերն ու Փրկիչն ես։ Ու իմ Աստվածը, լցրու ինձ քո Սուրբ Հոգով։ Ես հավիտյան քոնն եմ։ Ամեն։ Ամեն։ Գիտեք, եկեղեցին ուրախանում է, ծափարում է, բայց սա ինչ ուրախություն է, երկնքում ասում է հրեշտակները պար են բռնում ամեն մեկ փրկված հոգու համար։ Դու այսօր հենց այդ մեկ փրկված հոգին ես, որ ուրախացրել ես երկինքը։ Դու երկինք ուրախացրած մարդ ես։ Այսօր ես հավատում եմ, որ քո կյանքում ամեն բացասական իրավիճակ Հիսուսի խաչով կփոխվի դեպի դրական։ Ուզում ենք մենք եկեղեցով աղոթք անենք ձեզ համար, նաև թեկուզ եթե մարդիկ կան, ովքեր որ զգում են իրենց կյանքում անեծք կա, ինչ որ սխալ բան կա, սատանայի հետ կա, ձեռագիր կա, որ ինչ որ մի բան խանգարում է։ Դու զգում ես, որ ամեն ճիշտ է գնում, բայց մեկ էլ հանկարծ ամեն բան հակառակն է դառնում։ Եկեք աղոթենք, որ այդ ամենը քանդվի։ Եթե կա ժառանգական հիվանդություն, դրա հարցերը լուծվի։ Ինչ որ մի խոսքով Աստծուց չի ձեր կյանքում, իսկ ինչքան բացասական բան կա, Աստծուց չի։ Թող իսպար վերանա ձեր կյանքի մեջից։ Ամեն։
Հայր ջան, Հիսուսի անունով մենք աղոթք ենք անում ես քաղցր եղբայրների քույրերի համար, ու հրճակում ենք, որ Տեր քանդված լինի ամեն ծրագիր սատանայի կողմից, ինչ որ ծրագրելա չարը, Տեր Հիսուսի անունով քանդված փշրված լինի։ Ու մենք հրճակում ենք, որ այսուհետև օրհնության տարափը, օրհնության հեղեղնա լինելու իրենց կյանքի մեջ, ամեն հակառակություն թող քանդված լինի։ Սատանան նրանք այլևս քոնը չեն, պատկանում են Տերերի Տիրոջն ու արքաների արքային, Հիսուս Քրիստոսին, հիմա եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Բարձր ծափարենք Տիրոջը այս հրաշք պահի համար, որ Աստված ոչ միայն փրկեց, այլ բժշկեց, զորացրեց, ես հավատում եմ։ Ամեն, Աստված օրհնի։ Մեր քույրիկն է կանգնած այստեղ, մեր ծառայողներն են կանգնած, մենք ներքևի հարկում մի փոքրիկ հյուրասիրություն ունենք, ձեզ Աստծո խոսքն ենք ուզում տանք, նոր կտակարան ենք ուզում տանք, որ դուք վերցնեք, ընթերցեք, դուք մեր ընտանիքի անդամն եք, եթե դեմ չեք, որովհետև մի աթոռ ամեն շաբաթ օրը ժամը 6-ին, եւ ամեն կիրակի օրը ժամը 12-ին ձեզ ասպասում, որ գաք, Աստծո խոսքով լցվեք, փոխվեք, թեկուզ մի քիչ բացասական, կարող է տխուր գաք, ուրախ հետ դառնաք, որովհետև ստեղա կյանքի գիտությունը ստանում մարդը, որովհետև ոչ մի ինստիտուտում, ոչ մի համալսարանում կյանքի գիտություն մարդը չի ստանում, ֆիզիկա կուսումնասիրի, բժշկություն կուսումնասիրի, բայց հավիտենական կյանքի մասին, այս կյանքի խնդիրների, իր արմատների մասին այստեղ է ստանում։ Ստեղ ասելով նկատի ունեմ այս եկեղեցին ու ընդհանրապես աշխարհի եկեղեցիները։ Աստված ձեզ օրհնի, մենք միշտ կսպասենք, գնացեք, կարող է հարցեր ունենաք, մարդիկ կպատասխանեն ձեզ, կարող է համարների փոխանակություն լինի, դուք էլ համարը տաք, զանգեք, իմանաք, ինչ դասընթացներ կան, որ սովորեք, արջև գնաք, ում է պետք լավ ֆիզիկա իմանալ, բայց կյանքի գիտությունը չիմանալ, ուր ես գնում, ինչ ես անում, լավ հոգեբաներ գալիս են, որ մարդկանց խորհուրդան, մեկ էլ այդ հոգեբաները գալիս են Աստծո ծառաների մոտ, ասում են, մենք էլ լավ վիճակում չենք, ինչ խորհուրդանք մարդկանց, դրա համար Աստծո գիտությունն է ձեզ պետք։ Խնդրում եմ, կարող եք գնալ այնտեղ ծառայողներին հետևել, ու ամեն շաբաթ եւ ամեն կիրակի օրը ձեզ կսպասենք։ Եկեղեցի, դուք օրհնվում եք Փառք Հիսուսին։ Ես հիմա խոսք կասեմ ձեր ու ձեր ընտանիքի վրա։ Եփեսացի 6:23-24-ն եմ ուզում հրճակեմ ձեր վրա։ Խաղաղություն լինի ձեզ հետ, խաղաղություն բոլորիդ հետ, եղբայրներ եւ քույրեր, եւ սեր հավատքով Աստված հորից եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսից շնորհք լինի այն ամենի հետ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին սիրում են, ովքեր են սիրում մեր Տեր Հիսուս Քրիստոսին, բայց այստեղ հավելում է անկեղծությամբ, ու մեր Տերը օրհնում է քեզ, ասա ամեն, պահում է քեզ, քո ընտանիքը, քո սերունդները, քո երկիրը, Տերը պայծառեցնում է իր երեսը, իր ներկայությունը քեզ վրա ու ողորմում է քեզ, Տերը իր երեսը փայլեցնում է քո վրա, բարձրացնում է քո վրա եւ խաղաղություն է տալիս, աստվածային խաղաղություն է տալիս քեզ, ընդմիշտ եւ հավիտյան, եկեք փառաբանենք Տիրոջը, հալելույա։